Ազգային վերածննդի, ներքին համերաշխության ու աշխարհին ներկայանալու խորհրդանիշը Հիսուս Քրիստոսի աշխարհում ամենաբարձր արձանը շուտով իրականություն կդառնա։ Եկել է փակագծերը բացելու ժամանակը, բայց մինչև այդ Գագիկ Ծառուկյանը հիշում է, թե ինչպես 2022 թվականին առաջին անգամ հայտնեց իր ու ընտանիքի այս գաղափարի մասին, հայտարարեց համահայկական մրցույթ, Հայաստանից, Արցախից, Սփյուռքից կազմված հանձնախումբ ձևավորվեց, որն ավելի քան 300 էսքիզներից ընտրեց 12 լավագույններին։ Համազգային քվեարկությամբ էլ հաղթող ճանաչվեց Արմեն Սամվելյանի այս հոյակերտ տարբերակը, եւ այսպես 3 տարի անց Հիսուս Քրիստոսի արձանը պատրաստ է, որն իր ամբողջ համալիրով կլինի 101 մետր ու վեր կհառնի Հատիսի գագաթին։ Հարգարժան հյուրեր, սիրելի հայրենակիցներ, առաջին հերթին ուզում եմ իսրտե ձեր բոլորին ողջունել։ Եվ շատ ուրախ եմ, որ բոլորին տեսնում եմ այստեղ։ Այսօր խոսելու եմ իմ համար շատ թանկ, շատ կարևոր մի ծրագրի մասին։ Սա ոչ ձևական, ոչ անգիրարած, այլ իրական պատմություն է, որ մտածել եմ, ցանկացել եմ, որոշել եմ, քննարկել եմ ընտանիքիս հետ, քննարկել եմ տղաներիս հետ, քննարկել եմ ընկերներիս հետ, կոլեկտիվի հետ, տարբեր ոլորտի մարդկանց հետ, ճանաչված, հարգարժան, հանրության հետ, եւ ես տեսնելով նրանց մոտեցումը, ոնց որ բոլորը դրան սպասում են իսրտե, որ դա անհրաժեշտություն է։ Տղայիս հետ ենք որոշել Հադիսի բարձունքին, որ ամբողջ Երևանը երևում է։ Հոգի կա, շունչ կա, սա կատարել է մեր տաղանդավոր, քանդակագործ, մասնագետ, հարգարժան, սիրված Արմենը։ Բայց ամենակարևորը ոչ թե ծանոթ բարեկամով, այլ իր կատարած գործն է, տեսեք։ Ես ուրախ եմ, հպարտ եմ, որ Արմենին ճանաչում եմ, որ նա կարողացավ իրոք հոգի դնել, կազմակերպել, թիմը հավաքել։ Եվ այդ ծրագիրը իրականացրեցինք, արդեն աշխատանքները սկսել են, դե պարզ է այդ գործի համար եղել են քննադատություններ, որ ոչ բոլորն են դա ընդունել, բայց եղել է, որ հանդիպել եմ քննադատողների հետ։ Ինչ վատ բան եմ անում, էլի ուզում եմ ասեմ, խոսել ենք, հասկացել են, կա որ ճիշտ առաջարկներ են արել։ Ես նրանց չեմ վիրավորվում, որ նրանք քննադատում են, այլ իմ ասածը մեկն է եղել, դա ես անում եմ, մեծամասնությունը 98-99% կողմ է դրան, իսկ մնացածը ժամանակ արդեն ցույց կտա, թե ինչ լավ բան ենք անում ենք, եւ ճանաչելու համար, հզորության համար, սա պետք է լինի ազգային վերածննդի ներքին համերաշխության խորհրդանիշ, մենք պետք է վերջ տանք ցեխ շպրտելու, իրար վիրավորելու, ով ինչ արի, ով ինչ կարանի, չի կարանի, կարաս արա, մի նստի սպասի, մի բան բասի, մի վիրավորի, ամեն մարդ իր չափով է անում։ Պաշտոնական միջոցառմանը ազդարարվում է Հիսուս Քրիստոսի արձանի կառուցման տեղեկատվական գրասենյակի եւ կայքի գործարկման մասին։ Պատմական այս իրադարձության ամեն դետալի հնարավոր է ծանոթանալ հենց այս հարթակի միջոցով։ Կայքը ինտերակտիվ է, օգնում է հանրապետության ցանկացած կետից հասնել Հատիսի գագաթ։ Այսօրվանից արդեն իսկ գործարկվել է 3w.jesuschristarmenia.com կայքը համանուն Facebook-յան եւ Instagram-յան էջերով առանձնահատուկ ուշադրություն եմ ուզում հրավիրել, բոլորիդ ուշադրությունն եմ ուզում հրավիրել կայքի այս բաժնի վրա, կամավորագրում։ Ինչպես արդեն պարոն Ծառուկյանը խոսեց, քանի որ Հիսուս Քրիստոսի արձանը լինելու է ազգային կառույց, լինելու է յուրաքանչյուր հայի սրտի ու մտքի կառույցը, բացառիկ հնարավորություն ունեն բոլորը մասնակից դառնալու այս նախագծին, կամավորագրվելով, հերթագրվելով մեր տեղեկատվական հարթակներում։ Բնականաբար կայքում ստեղծված է գործիքը, որտեղ կարող եք անուն ազգանուն, հեռախոսահամար, այցելության նպատակ, ինչու եմ ուզում մասնակցել ներկայացնելով, կամավորագրվել, մենք ստանալու ենք բնականաբար ամբողջ այդ տեղեկատվությունը, հավաքագրելու ենք, կապ ենք հաստատելու բոլոր ցանկացողների հետ եւ կազմակերպելու ենք Հատիսի գագաթ բարձրանալու գործընթացը։ Այսօր կա այս հիասքանչ արդյունքը, որը տասնապատիկ անգամ ավելի մեծ չափսերով մոտ ապագայում, տեսանելի ապագայում արդեն վեր է հառնելու Հատիսի գագաթին եւ լույսի ու հույսի նոր խորհրդանիշ է դառնալու համայն հայության եւ աշխարհի բոլոր քրիստոնյաների համար։
Վերջին ամիսների ընթացքում Գագիկ Ծառուկյանն աշխարհի տարբեր ծայրերի հեղինակավոր հայերից, սովորական քաղաքացիներից ստանում է խնդրանքներ, այս կամ այն կերպ միանալու շինարարական աշխատանքներին, անգամ ֆինանսական մասնակցության ձևով։ Մարդիկ ցանկանում են մասնակիցը լինել պատմական իրադարձության, մինչդեռ Գագիկ Ծառուկյանը բոլոր հարցերը վերցրել է իր վրա ու ստիպված է եղել մերժել ֆինանսական մասնակցության առաջարկները, քանի որ իր ընտանիքն ունի որոշում ստանձնելու նախագծի բոլոր ծախսերը։ Թեև Քրիստոսի արձանի կառուցման գաղափարն ընտանիքինն է, բայց արձանը պատկանում է ամբողջ հայ ժողովրդին, աշխարհասփյուռ բարեկամներին, բոլոր քրիստոնյաներին, այն միաժամանակ ազգային կառույց է, նշում է Գագիկ Ծառուկյանն ու հայտնում նոր որոշման մասին։ Ամսի 26-ին ցանկացած քրիստոնյա, ցանկացած հայ կարող է բարձրանալ վերև։ Դա ես արդեն տեղ հանձնարարել եմ, ֆորմաները կան, կասկաները կան, կա անվտանգության ներկայացուցիչ, որ ապահովելով, ուղեկցելով, որ մարդիկ բարձրանալու վերև, աղոթք իրեն շուրթերում, մտքերն ու ցանկությունները իրենց հոգում, մի երազանք պահելով, նպատակ պահելով, քարը դնելով, ծառ դնելով, իրենց թորները պետք է հիշեն, որ կարան պատմեն, որ իրենք այդ շինարարությանը, այդ կառույցին մասնակից են եղել։ Թող այդ կառույցը պահապան լինի մեր ազգին, մեր ժողովրդին, ավելի մեծ ճանաչում տա, խաղաղություն, երջանկություն, հզորություն, Աստված թող երեսը չթեքի մեզնից, միշտ մեր կողքին լինի, միշտ պահապան լինի մեր ազգին, մեր երկրին, մեր ժողովրդին։ Հիսուսի արձանի խորհուրդը մեզ հիշեցնում է, որ Հայաստան աշխարհի վերածնունդը սկսվում է մարդու սրտից։ Սա միասնության կանչ է, միաբանության ուղերձ եւ հավերժ հույսի խորհրդանիշ։ Թող այս արձանը դառնա լույսի աշտարակ, տեսանելի ոչ միայն մեզ, այլև աշխարհին, որ Հայաստանը կանգնած է հավատքի, խաղաղության եւ համազգային միասնության ճանապարհին։ Պաշտոնական միջոցառումից հետո հյուրերի հետ շփումը շարունակվում է մեկ այլ միջավայրում։ Կարծում եմ միգուցե Հիսուսի արձանը լինելով մեր երկրի էներգետիկան փոխվի եւ մարդիկ լինեն ավելի համախմբված, ավելի բարի, ավելի շատ իրար սիրեն։ Դա ուխտ է, որը Ծառուկյան ընտանիքը իր սրտում եղել է եւ այսօր ի կատար է ածում։ Լավ է, որ ինչքան հնարավոր է ցույց տանք, որ մենք քրիստոնյա ժողովուրդ ենք եւ քրիստոնյա պետություն ենք։ Այս արձանը եւ այս նախագիծը կյանքի է կոչվում, որովհետեւ ես կարծում եմ, որ հայ ժողովուրդը այսօր քան երբեք կարիք ունի համերաշխության, միասնության եւ այս արձանը իսկապես դառնալու է այն խորհրդանիշը, որը միաբանելու է ողջ հայ ժողովրդին։ Ինձ համար սա շատ մեծ իրադարձություն է լինելու, որ իմ երկրում կանգնեցվում է Տիրոջ արձանը եւ մենք գնալու ենք տեսնելու, զմայլվելու եւ մեր զբոսաշրջիկներին ցույց տալու, որ մենք աշխարհում առաջինը քրիստոնեությունը որպես պետական կրոն ընդունած ժողովուրդ ենք եւ ազգ ենք։ Վերջը գիտեք, այնպիսի ժամանակներ ենք ապրում այսօր մենք։ Ես ինքս Աստվածավախ եմ եւ կապում եմ հայ ժողովրդի հետ, հայրենիքի հետ։ Երևի արձանը դրանից հետո ինչ որ մի բան կփոխվի էլի։ Իզաբելա Հովանեսյան, Ալեքսանդր Կիրոյան, Սիմիկ Մայիլյան, Էպիկենտրոն։